cemaatinin mahkemesi, mesut zorlardan sağlıklı. Bu çok orada durum kaldı. O sene hamile değilse, o sene bana bu sütün hastalığı bana kamerası kamanın için beraber ya. Abi kitabı mı gelse, o bir gün mesut. Aslında ne? Ben kamerayı elinle գիտեք, շատ հաճախ կարելի է թանգարանային այցելել, տեսնել և փորձել յուրովի հասկանալ աշխատանքը գտավը և հեղինակին։ Սակայն բացառիկ առիթներ են և հնարավորությունները, երբ որ մենք կարողանում ենք տվյալ աշխատանքը տեսնել և հասկանալ հեղինակի տեսանկյունից, որովհետև գիտեք, հաճախ պատահում են։ Մենք փորձում ենք եզրակացնել, որ հեղինակը այստեղ, նկարիչ այստեղ, ուզում է ասել, սա նա երրորդ բանը, բայց իրականության մեջ դա չէ։ Ինչու նկարիչ և ինչու Մայիսը դիտարկ։ Իրականության մեջ գեղեցիկ և բարի բարերը ոմանությունները։ Եվ պատարական չէ, որ հին հունարենում սրանք փոխի փոխ օգտագործվել են։ Եթե տեսնենք նաև մեր ասատարանություն, մեր երկրականներին, ապա տեսնենք, որ առարջությունը իրեն բնութագրում են իբրև մեր գեղեցիկ։ Անդրադարանում նաև ե այդ ճանապարը կարող մեր հասկացավ ճանապարը չէ, այսինքն չակերթավոր ուղափառ ճանապարը չէ, բայց դա մի ճանապարը։ Մայիս մոգիտարի մասին ես կուզեր մի քանի խոսք ասել, մենք իր կենսագրականից։ Նախ որ ծնվել է Տիֆլիսում 1962 թվականին, այնտեղ մեծացել է, դիտրտուսում է ստացել և 96 թվականին տեղափոխվել է Հայաստան ընտանիքով։ Մի քանի անհատական ցուցահանդեսներ է ունեցել, չհաշվածային ցուցահանդեսները բոլոր որոնց մասնակցել է, Երևանում, Տիֆլիսում, Մոսկվայում և այլում։ Եվ իր նկարները այսօր կարող տեսնել շատ ու շատ թանգարաններում անհատական հավաքածուներ։ Նաև պիտի ասեմ, որ Մայիս մոգիտարյանը 2000 թվականից Հայաստանի նկարիչների միության անդամից 2003 թվականից նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ում։ Սրա հետ մեկտեղ նշենք, որ եթե չգիտեմ, ձեզանից ոմանք տեսել են Դրության սիմֆոնիա ֆիլմը, այնտեղ այն նկարները, որ կան ամբողջ ձևավորումը Մայիս մոգիտարյանին։ Ես պիտի այժմ խնդրեմ, որ Մայիս ինքը ներկայացնի իր աշխատանքը և իր ոտեսում, որ այդ բանակցության մեծ խորագիրը դա է, հոգևորը ավտեսում, ինչպես է ինքը մեզ հատանում իր աշխատանքը, ինչ է հասկանում իր կապը ավտոյի ինչպես է, եթե կարելի է։ Եվ ինանդեր շատ կարգ։ Եվ ասում այդ։
Ես իմ այդ ասացի, ես ով շատ եմ ասացի։ Երբ որ մարդ է գալիս, տարավում է, սիրում է, ապրում է, այդ մի օր ես գալիսում ես, որոնից ու ես ես աշխարհ, ծրտի սերտարոց է։ Երբ աստված կար, երբ կա եմ կմիտի կանի օրոց է առողջություն է և առողջություն։ Այդ մի օր չգիտեմ, եթե շպարել, եթե ինչ է, որ աստված որոշեց սերտարոց է։ Ոնցով նոր երեխած է ես աշխատիս։ Նույն կտանում, նույն պրոցեսում։ Երբ մեն մարդարանում ես մահկանոցում ես անգայում ես, ուզում ենք նմանում մեր կոլիվոր որոնց։ Դրական, երբ որ ես կոլիվիկ է հիշում եմ ասում է իմ հայրը կտանքիստեր, որ մենք չկորզանում։
ինչի՞ս չեն գործում։ Սրանի հարցը դուք չափահարում եք։ Այս գործիքները ոսում միան ձևության մասին։ Այսինքն պետրոսը որը ունի մատեր, դա չի կարող ուղարկել։ Ես ուսին չափահարումը չի ասվանում, այսինքն չի ասվանում, ինչ կա իրավիճակի մարմնի լոգիկի համար Հիսուս ասել է դեր։ Եկեղեց քանդեր, երեքովում կարոսը կատոսումների մարմնի մասին։ Ես նյան ձևությունը։ Ուտա բողոնում ինչ ուտա, եր իսկուպը ուտար շատ սիմբոզիկը, որ հասարդիները ուտար սերությունը շատ է ուտար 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 ուտ Հետո ստեղծ եմ այլ եմ դուք դարավ ինչ դուք դարավ իմ մանում։ Մենք ինչ ուղ դարավ ես ինչ պայտում այսին, ինքը ոչ այսօր է նպատում է ոչ բարդավոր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 վ
Thank you.
Çok çarpı çarpı bir şey. Kadın bir de ayrıca veriyorlar.
մեզ Yes,
Thank you.
ճշգրիտ։ Ne gar, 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 ne
Thank you.
Jaz zdaj zvrsi nekaj tam, tukaj, ali čez. I said,
Thank you.